Այսօր առավոտյան Վալերիար գործարար եւ Արցախի հանրապետության նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը ձերբակալվել եւ գերեվարվել է Ադրբեջանի իշխանությունների կողմից սահմանին եւ փորձում էր լքել Արցախը ադրբեջանական օկուպացիայից փախած հազարավոր այլ հայերի հետ, այս մասին հայտարարել է նրա կինը Վերոնիկա Զոնաբենդը։ Շրջափակման 10 ամիսների ընթացքում Ռուբենն ուսուսի տված կանգնել է արցախցիների կողքին, տարել դժվարությունները նրանց հետ գոյատևման պայքար տարել։ Ես խնդրում եմ ձեզ աղոթել ինձ հետ, որ ամուսինս անվնաս ազատ արձակվի, նշել է Վարդանյանի կինը։ Քիչ առաջ տեղեկություններ տարածվեցին լրատվամիջոցներում, որ Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը Հայաստան անցնելու ճանապարհին ձերբակալվել է ադրբեջանցիների կողմից։ 168-ի մլուրը ճշտելու նպատակով կապ հաստատեց Երևանում եւ Արցախում գտնվող նրա թիմակիցների գործընկերների հետ։ Նրանք պատասխանեցին Վարդանյանի հետ դեռևս չեն կարողանում որևէ կապ հաստատել, տարածված տեղեկությունը դեռ հնարավոր չէ հերքել կամ հաստատել։ Օրեր առաջ իր հարցազրույցներից մեկում Ռուբեն Վարդանյանը խոսել է ռուս խաղաղապահների մասին։ Մենք հասկանում ենք եւ տեսնում ենք, թե ինչպես են ադրբեջանցիները տգեղ անընդունելի վերաբերմունք ցուցաբերում, ծաղրում եւ սադրում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահներին, որ օգտագործեն, հիշեցնում են, որ խաղաղապահների մանդատն այդ մասով սահմանափակ է։ Հույս ունենք, որ Ռուսաստանն ավելի ակտիվ կմասնակցի այս խնդրին եւ ավելի ակտիվ քաղաքական մանդատ կունենա Ադրբեջանի կողմից։ Արցախի շրջափակման մեկ ամսվա առիթով Արցախի հանրային հեռուստաընկերության կազմակերպված քննարկման ժամանակ հայտարարել էր Արցախի հանրապետության պետնախարար Ռուբեն Վարդանյանը։ Միջազգային զլմ-ներից մեկը հետաքրքրվել է Ռուսաստանի Դաշնության նախագահի վիճակի չէ, խնդիրը լուծել թե պարզապես չի ցանկանում լուծել։ Ռուբեն Վարդանյանը պատասխանել էր Ռուսաստանի Դաշնության դերը մեծ է, բայց Ռուսաստանի Դաշնությունը մի մասն է միջազգային հանրության։ Ադրբեջանը կղզիացած չէ, հարաբերություններ ունի Եվրոպայի հետ, գազ է մատակարարում պայմանագրով։ Մի գնացեք Ադրբեջան, մի թողեք միջազգային միջոցառումներ կազմակերպել, մի թողեք իրենք գալ ձեր մոտ հանդեսանալու։ Ռուբեն Վարդանյանը նաև շեշտել է, որ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահների մանդատը սահմանափակ է, թվաքանակը քիչ, ամեն ինչ անել ենք, որ ռուս խաղաղապահ կա, որ ինքն իրապես մեծ դեր ունի, որ մենք հայերով հասկանում ենք իրենց դժվար իրավիճակը։ Վերջ տվեք ռուսներին թիրախավորելուն, այս իրավիճակում հասկացեք, որ օգնում եք ադրբեջանցիներին։ Ռուս խաղաղապահ չլիներ, մենք այստեղ չենք լինի։ Ինչի մասին եք հարցնում, որ իրենց քննադատեմ չեմ անելու, որովհետև իրենք չլինեին, մենք էլ չէինք լինի։ Կարճ տեսանյութում նույնիսկ Ռուբեն Վարդանյանը հայտարարել էր, որ իր ուսանողական տարիներին Երևանի բժշկական համալսարանի ուսանողուհիները հայտնի են որպես ոչ ֆորմալ սեքսով զբաղվողներ։ Այս տահակը ասում են, որ գնում էին ու բժշկականի աղջիկներին կպցնում։ Ասում են նաև, որ սեքսի այդ մոդելը մեր աղջիկների կողմից սիրված էր, քանի որ համ սեքս էին անում, համ էլ կույս մնում։ Հիմա ես չեմ դուք ասեք, բաց սա մարդ է, բաց սա հայ համարդ է, դու այ ոչ մի բան դու ես, որ հայ կնոջ անունը փորձում ես պախարակել։ Ու սա ուզում է Հայաստանում քաղաքական գործունեություն ծավալել, լավ այլ համ մեր աղջիկներին ինչ ասես ասի, համ էլ հույս ունենա, որ իրենք կընտրեն։ Սիրելի հայրենակիցներ, Ռուբեն Վարդանյանը հանդիսանում է ապրելու երկիր կուսակցության ֆինանսական եւ այլ տեսակի խաբորը, իսկ նրա դեմքով Երևանում ներկայանում է Մանեթ Հանդիլյանը։ Կոչ եմ անում մերժել այս հակահայերի կուսակցությանը եւ ոչ մի դեպքում չընտրեն նրանց։ Հայ աղջիկը սրբություն է, իսկ սրա նմանները հայ կոչվելու իրավունք չունեն։ Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը Քսենիա Սոբչակի հետ տված հարցազրույցում խոսել է Արցախում տեղի ունեցած վերջին իրադարձությունների տիրող հումանիտար ավետի մասին։ Մարդիկ խոճապի մեջ են, նույնիսկ տապուտելիք պատրաստելու հնարավորությունից են զրկված, հուսանք չկա, դեղորայք չկա, հույս չկա, բժիշկն են ուժասպար են լինում մեծ թվով վիրավորներ ընդունելու պատճառով։ Մարդիկ վախեցած են, մեզ մոտ 30,000 երեխա կա, 8 տարեկան մի երեխայի սիրտը ճարճել էր ռմբակոծության պատճառով, ընդհանուր առմամբ իրավիճակը կրիտիկական է։